Երբ ավարտվում է ամառն ու բակային աշխույժ առօրյային փոխարինելու է գալիս նոր գիտելիքներով հարստանալու դպրոցական կյանքը, դա նշանակում է, որ եկել է սեպտեմբերի 1-ը։ Ակնանալով քնից, դուրս եկա ես մեր տնից, տես որն եմ ուսիս, նոր պայուսը թիթիս, մեջ տարբեր տարբեր մեծ ու փոքր գնագետեր։ Դպրոցական կյանքն առաջին քայլերով բացվեց նաև Լոռեցի առաջին դասանցիների համար։ Մարզում սեպտեմբերի 1-ի առաջին ղողանջները հնչել են մոտ 4000 երեխայի համար։ Մարգահովիտի դպրոց 34 առաջին դասանցի է ոտք դնում։ Նոր կյանք, նոր սպասումներ ու նոր ուղի, որի մեկնարկին շնորհավորելու է եկել նաև մարզի ղեկավարը։ Մարզպետ Նալբանդյանը հիացմունքով ու ժպիտով հետևում է առաջինցիների թոթովախոզ մտքին ու շնորհավորում նրանց հարազատներին։ Չէ՞ որ հենց այսօրն է, որ ամեն տարի նույն ջերմությամբ ու հնի հիշողությամբ պարտնացնում է բոլոր զգացողությունները։ Արթուր Նալբանդյանն էլ է անկեղծանում ու հիշում իր առաջին սեպտեմբերի 1-ը 1978 թվականին։ Սեպտեմբերի 1-ը աղոտ եմ հիշում, բայց առաջին ուսուցչուհուն իհարկե մոռանալ չի կարելի, եւ ես ինքս չեմ կարող, որովհետեւ իմ կրթության հիմքը դրել է դպրոցում հենց մեր առաջին ուսուցչուհին, ընկեր Հովանիսյանը։ Մարզի ղեկավարը ո՞ր թվականին դարձավ առաջին դասարանցի։ Առաջին դասարանցի դարձել եմ 78 թվական։ Արթուր Նալբանդյանի խոսքով այսօրվա սերունդն ավելի ճկուն մտածելակերպ ունի ու ժամանակի արագընթացի մեջ ամեն տարի զարգացման քայլերն ավելանում են, ու այսօր առաջին դասարան գնացող երեխայի համար ավելի մեծ հնարավորություններ է ստեղծվում։ Պետությունն ու մարզային իշխանությունն էլ փորձում է անել հնարավորը նրանց համար ավելի մեծ հորիզոններ գծելու համար։ Մարզպետ Նալբանդյանի խոսքով տարիների փոփոխության մեջ անփոփոխ է մնացել ծնողական հուզմունքը, որը ամեն սեպտեմբերին նորովի է արթնանում։ Որևէ փոփոխություն չի կարող լինել, և ես համոզված եմ, որ թե մեր ժամանակներում, թե այսօր մեր ծնողների մեջ կա այդ հուզմունքը, կա այդ ապրումները, այդ սպասումները, որ ամեն տարի լինելու է, անկախ նրանից, թե աշխարհը ինչ տեմպերով կզարգանա։ Օրվա գլխավոր մաղթանքը Լոռը Մարզպետը Լոռեցու խոսքով է տալիս. Լավ սովորեմ, որպեսզի լավ մարդ դառնամ։ Ամենադժվարը մարդ դառնալն է, և ես համոզված եմ, որ մեր փոքրիկները անպայման լավ կսովորեն և կդառնան մեր երկրին պիտանի մարդիկ, շատ լավ հասկանալով, որ գիտելիքներով զինված մարդը մեր ժամանակներում անպարտելի է։ Իսկ ահա Դավիթ Խաչատրյանն արդեն լավ գիտի գիտելիքի ուժը, գիտի նաև մարզպետի խորհրդի կարևորությունը։ Լավ է սովորելու, որ լավ մարդ դառնա։ Որ լավ սովորի։ Ինչի համար պետք լավ սովորել։ Մի քիչ հուզված, բայց եւ ուրախ առաջինցիները առաջին զանգի ղողանջների հետ ոտք են դնում կրթօջախ, որը 12 տարի նվիրումով ու սիրով իրենց սպասելու է, բացելու իրենց առջև գիտելիքի ուժը։ Մարզի ղեկավարի կողմից բոլոր առաջին դասարանցիներին հանձնվեցին իրենց կյանքի առաջին դպրոցական պայուսակներն ու գրոնական պիտույքները։ Նոր ուսումնական տարին Մարգահովիտում նշանավորվեց նաև հիմնանորոգված մարզադահլիճի և Սմարտ դասարանի բացմամբ։ Նոր ուսումնական տարվա մեկնարկի առիթով շնորհավորանքի ու բարեմաղթանքի խոսք ասելով դպրոցի աշակերտության ու մանկավարժների, համայնքի բնակիչներին, մարզի ղեկավարը նաև երախտիքն արտահայտեց նրանց, ովքեր իրենց մասնակցությունն են ունեցել նորակառույցների կառուցման գործում, որոնց և տրվեցին շնորհակալագրեր Արթուր Նալբանդյանի կողմից։ Մարզպետ Նալբանդյանը ծանոթացավ Սմարտ դասասենյակների հնարավորություններին ու լսեց առաջին դասը, որից հետո շրջեց նաև վերանորոգված մարզադահլիճով։ Սմարտ դասարանների գաղափարը շարունակական է, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր մարզի գրեթե բոլոր դպրոցներում ունենանք Սմարտ դասասենյակներ, շատ լավ հասկանալով, որ այն մարտահրավերները, որ կանգնած են մեր երկրի, մեր մարզի առջև, առանց նման նորագույն տեխնոլոգիաների ուղղակի հնարավոր չէ այդ խնդիրները կարգավորել։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք այն գաղափարը, որ մտցրել ենք մեր մարզ Սմարտ մարզի գաղափարը, այն
ծրագրերը, որ կապված են այդ գաղափարների հետ, ամեն ինչ անելու ենք, որպեսի դպրոցը լինի այդ ամենի հիմքում, որովհետև առանց կրթված աշակերտների, առանց կրթություն ստացած մեր սերունդի, մենք ուղղակի վիճակի չենք լինի այս մարտահրավերներին դիմակայել, որովհետև արագ զարգացող աշխարհում մենք պետք է համահունչ կարողանանք զարգանալ։ Մենք ուրախացել ենք, որ մեր դպրոցում այսպիսի բան կա, և շնորհակալություն ենք հայտնում նրանց, ովքեր հովանավորել են սրա համար։ Մենք պատրաստել ենք դասեր, որը կարելի է ավելի հասանելի դարձնել երեխաների համար։ Արթուր Նալբանդյանը մարզական նոր հաջողություններ մաղթեց մարգահովիցիներին, որոնք փայլուն ավանդույթներ ունեցել ամենատարբեր մրցահարթակներում։ Մեր մարզում դեռ շատ անբարեկարգ դպրոցներ կան։ Ունենք դպրոցներ, որոնք ընդհանրապես մարզադահլիճ չունեն։ Մարզադահլիճի կարևորությունը, առկայությունը մեզ համար շատ կարևոր է, որովհետև մենք գործ ունենք դրանով նաև երեխաների առողջության հետ, երեխաների ֆիզիկական պատրաստվածության հետ, որը ոչ պակաս կարևոր է, քան որակյալ գիտելիքը, որովհետև մենք գիտենք, որ պետք է ունենանք առողջ սերունդ, որպեսզի կարողանանք առողջ սերնդի հետ մեր երկիրը կառուցենք։ Այս առումով մարգահովիտը առանձնացավ և ինչպես տեսակ բարերարներից բացի այստեղ նաև համայնքի բնակիչներից ներդրողներ եղան և այդ համատեղ ուժերով կարողացան գյուղի դպրոցի մարզադահլիճը վերանորոգել։ Այնպես որ սա խոսում է այն մասին և օրինակելի է մնացած համայնքների համար, որ պետք չի սպասել պետական բյուջեին կամ համայնքային բյուջեին, այլ եթե համախմբվենք, մենք ի վիճակի ենք անպայման նման բարեկարգ մարզադահլիճներ ունենալ։ Ուղղակի պետք է ճիշտ կարողանալ կազմակերպչական աշխատանքներ իրականացնել և համախմբվել դպրոցի համայնքի շուրջ։ Սեպտեմբերի 1-ը Երակի տոնով առանձնացող դպրոցում գլխավոր կետում դարձյալ օրվա հերոսներն են առաջին դասարանցիները, ծուղվում են օրվա գլխավոր մաղթանքները։ Բարի գալուստ դպրոց մաղթանքով։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Մարգահովիտ։